Շնորհակալություն։ Նախ թույլ տվեք ողջունել վաղ առավոտից Հանրապետության հրապարակում կանգնած 100 հազարավոր քաղաքացիներին և արձանագրել, որ նրանց հաղթանակը որևէ կերպ չի կարող կասկածի տակ առնվել։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ Հանրապետության հրապարակում սպասել, ես շատ շուտով կգամ այդտեղ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև շահագրգիռ քննարկման համար։ Ինձ այս ամբիոնից շատ մեղադրեցին, որ ես սպառնում եմ ոչնչացնել հանրապետական կուսակցությանը։ Ես ուզում եմ այս պահից հայտարարել պաշտոնապես, որ որևէ այդպիսի մտադրություն չունեմ, որովհետև հանրապետական կուսակցությունը, հանրապետական խմբակցությունը այսօրվա քննարկումներով ինքը իրեն ոչնչացրեց միանգամից և անշրջելիորեն։ Սեփական ժողովրդին պատերազմ հայտարարող ուժը ընդհանրապես չի կարող գոյություն չունենա, գոյություն ունենալ։ Եվ այն, ինչ մենք հիմա տեսնում ենք, ոչ թե հանրապետական կուսակցություն է կամ խմբակցություն, այլ նրա ուրվականը։ Եվ այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Զարմանալի մի բան տեղի ունեցավ, երբ որ հանրապետական խմբակցության ներկայացուցիչները իրենց իշխանության, գոյություն չունեցող իշխանության տեսիլքը պահպանելու համար անցան հակապետական ռետորիկայի, փորձելով մեր շարժմանը աշխարհքաղաքական դավադրություն լինելու մասին ահազանգեր ուղարկել տարբեր ուղությամբ։ Այդ հայտարարությունները ոչ միայն ուղղակիորեն ուղված են Հայաստանի ազգային անվտանգությանը, այլև նպատակ ունեն խաթարել Հայաստանի և մի շարք բարեկամ երկրների բարեկամական հարաբերությունները, նպատակ ունեն այնպես անել, որ բարեկամ երկրների մեջ թշնամանք առաջանա։ Ես ուզում եմ ասել պատասխանատու կերպով, ամենայն հարգանքով, որ բոլոր նրանք, ովքեր փորձում են ակնարկել, թե այս ամենի մեջ ինչ-որ մութ ուժերի, օտար ուժերի սցենար կա, նրանք վիրավորում են սեփական ժողովրդին։ Նրանք այնքան չեն ճանաչում սեփական ժողովրդին, այնքան են կտրված սեփական ժողովրդին, նրանք մտածում են, թե կարողացել են հաղթել սեփական ժողովրդին, և այս է պատճառը, որ նրանք մտածում են, որ հայ ժողովուրդը և Հայաստանի ժողովուրդը չի կարող լինել այդքան հզոր, եթե հայ ժողովուրդը այդքան հզոր է, ուրեմն կա այդտեղ որևէ դավադրություն։ Սա վիրավորանք է ժողովրդի նկատմամբ, և սա ցույց է տալիս, որ այս խմբակցությունը որպես ամբողջություն որևէ կապ չունի, վաղուց կտրել իր բոլոր օրգանական կապերը Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի հետ։ Խոսում են պայթյունավտանգ իրավիճակի մասին։ Սիրելիներս, ոչ մի պայթյունավտանգ իրավիճակ գոյություն չունի, որովհետև պայթյունավտանգ իրավիճակ գոյություն է ունենում այն ժամանակ, երբ կա ուժերի որոշակի հարաբերակցություն։ Այսօր Հայաստանում չկա ուժերի որոշակի հարաբերակցություն։ Այսօր Հայաստանում կա ժողովուրդ մի կողմից և հանրապետական 20-25 պատգամավոր մյուս կողմից և հանրապետական վերնախավ, որ ուզում է ապացուցել,
որ իրենք միասնական են։ Չկա որևէ պայթունավտանգ իրավիճակ, որովհետև ժողովուրդը միասնական է, եւ այստեղ ես կոչ եմ անում ընդհանրապես չխոսել բախումների մասին, ցնցումների մասին, որովհետև չի լինելու ոչ մի բախում, չի լինելու ոչ մի ցնցում, որովհետև ժողովրդի դեմ կանգնած ուժ չկա, որպեսզի բախումը թեկուս տեսականորեն լինի հնարավոր։ Ես ուզում եմ արձանագրել հաջորդը, որ բազմիցս եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետությանը սպառնացող վտանգի դեպքում այս ողջ համազգային և համաժողովրդական շարժումը լծվելու է Արցախի և Հայաստանի պաշտպանությանը։ Համաժողովրդական շարժման ամբողջ ներուժը ծառայելու է այդ գործին։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի բանի վրա, որ հանրապետական խմբակցության որոշ պատգամավորներ առավոտից Հայաստանի հանրային ազգային ժողովի ամբիոնից տարածում են ադրբեջանական քարոշչության նյութերը և տեղեկությունները, փորձելով խուճապ առաջացնել Հայաստանի ժողովրդի շրջանում։ Սա ինչ է, եթե ոչ ուղիղ գործակցություն Ադրբեջանի հետ, և ինչ է, եթե ոչ օգնության հուսահատ կանչ ուղված Ադրբեջանին և նրա առաջին դեմք Իլհամ Ալիևին։ Ես որևէ ուրիշ որակում սրան պարզապես չեմ կարող տալ, և սա հանրապետական խմբակցության ինքնա ոչնչացման ամենավերջին կատեգորիան է։ Եթե այստեղ հանրապետական խմբակցության անդամների շարքում կան մարդիկ, ովքեր մտահոգված են Հայաստանի տնտեսությամբ, Հայաստանի անվտանգությամբ, կայունությամբ, ճգնաժամը լուծելու անհրաժեշտությամբ, նրանք ասացի կարող են այդ խնդիրը լուծել հեշտությամբ, ընդհանրապես քիչ հետո քվյարկելով ժողովրդի թեկնածուի օգտի։ Եվ ես հիմա չեմ ուզում դիմել հանրապետական խմբակցությանը որպես ամբողջություն, որովհետև այդ ամբողջությունը այլևս գոյություն չունի։ Ես ուզում եմ դիմել պատգամավորներին որպես անհատներ։ Ձեր քաղաքական ուժը հատել է ինքնաոչնչացման այն սահմանը, որից այլևս վերադարձ չկա։ Եվ ես ուզում եմ դիմել ձեզանից յուրաքանչյուրի, հստակ ընդգծելով, որ դուք դեռևս ունեք հնարավորություն այդ սահմանը չհատելու։ Եվ սա ասում եմ առանց որևէ ավելորդ կիրք բորբոքելու, առանց քավլիցի սպառնալիքի, որովհետև ասում եմ, նույնիսկ սպառնալիքը տվյալ պարագայում անիմաստ է, որովհետև գծեք, գծագրեք ցանկացած սցենար, չկա այդպիսի տարբերակ, որ համաժողովրդական շարժումը չհաղթի անվերապահորեն և առանձնախապայմանների։ Դուք ընդամենը խաղում եք ժամանակի վրա, և դա արժանապատիվ չէ այն կուսակցության համար, որը վերջին 20 տարում եղել է իշխանության մեջ և անընդհատ բոլոր ամբիոններից պնդել է, թե ինքը առաջնորդվում է բացառապես երկրի ազգային և պետական շահերով։ Ես ուզում եմ նաև մի քանի մասնավոր դիտարկումներ անել, ցույց տալու համար, թե ինչպիսի խորը թյուրըմբռնում կա հանրապետական պատգամավորների շրջանում։ Արմեն Աշոտյանը ասում է, որ ես դարձել եմ հայկական Նելսոն Մանդելա, և որ Կոստանյանն ասում է, որ ես կառավարման փորձ չունեմ, և դա ներկայացնում է որպես կատաստրոֆա։ Ես ուզում եմ ասել, որ Նելսոն Մանդելան, որ 20-րդ դարի ամենահեղինակավոր քաղաքական գործիչներից մեկն է ամբողջ աշխարհում և համարվում է իր երկրի և ազգի հայրը, երկրի նախագահի պաշտոնը ստանձնել է
26 տարի բանտում լինելուց հետո, 26 տարի մարդը անցկացրել է բանտում, դուրս է եկել և մի քանի ամսից ստանձնել երկրի նախագահի պաշտորը։ Եվ պատկերացնում եք, հարավային Աֆրիկայի Հանրապետությունում չկար Գևորգ Կոստանյանի նման մի պատգամավոր, ով ասեր, «Էս ինչ աղետ եք բերում այս ժողովրդի գլխին»։ Ինչպես կարելի է 26 տարվա ոչ միայն պետական կառավարման փորձ չունեցող, այլ 26 տարվա ազատազրկման փորձ ունեցող մարդուն վստահել երկրի կառավարման ղեկը։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ հստակ ընդգծել, որ իմ մտադրությունը, մեր մտադրությունը ազգային համաձայնության անցումային կառավարություն, ժամանակավոր կառավարություն ձևավորելն է։ Եվ այսօրվա քվեարկության արդյունքներով պատրաստ եմ անմիջապես սկսել խորհրդակցությունների շարք, որպեսզի մենք միասին ձեռնամուխ լինենք այս անցումային շրջանի համաձայն ոչ պարզ խնդիրների լուծմանը։ Միևնույն ժամանակ ուզում եմ հավաստիացնել, որ ինչպես նախկինում եմ ասել, կադրային ջարդ, պլանային մոտեցումներ, խմբային շահերի սպասարկում չի լինելու։ Եվ սա ասում եմ որպես պարտավորություն, որը ստանձնում եմ ոչ այնքան խորհրդարանի առաջ, որքան Հայաստանի Հանրապետության ժողովրդի և ընդհանրապես հայ ժողովրդի առաջ։ Մենք այդ շարժման ընթացքում փակել ենք ատելության էջը։ Սկսվում է նոր փուլ, մի նոր փուլ, որտեղ մեզնից յուրաքանչյուրը ըստ էության զրոյից սկսելու և համաժողովրդական այս զարթոնքի համահեղինակ դառնալու հնարավորություն ունի։ Ես էլ եմ ասում, խնդիրը այն չէ, ինձ ընտրել վարչապետ, թե չընտրել վարչապետ, խնդիրը բոլորովին այլ տեղում է։ Դուք ուզում եք սեփական ժողովրդի հաղթանակը, թե չեք ուզում սեփական ժողովրդի հաղթանակը։ Ընդ որում ասում եմ, որ ժողովրդի հաղթանակը տեղի է ունենալու ամեն դեպքում։ Դուք ինքներդ գիտեք, որ այլևս չեք կարող կանգնեցնել այդ հաղթանակը։ Ես ձեզ կոչ եմ անում, ուղիղ կոչ եմ անում, ոչ թե ձեր ամբողջությանը, այլ յուրաքանչյուր անհատի, միանալ համաժողովրդական զարթոնքին, լինել տոնի հեղինակը և համահեղինակը, որովհետև էական չէ, ով երբ է միացել համաժողովրդական շարժմանը, էականն այն է, որ յուրաքանչյուր միացող այդպիսով իր լուման է բերում, իր ներդրումն է բերում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները այս իրավիճակից դուրս գան հաղթանակած։ Վերստին ուզում եմ արձանագրել, որ ես երբեք չեմ մերժել բանակցությունները, բայց ասել եմ հստակ, որ չեն կարող բանակցությունները լինել գոյություն չունեցող թեմաների մասին։ Անհրաժեշտ է շատ հստակ արձանագրել իրավիճակը, շատ հստակ արձանագրել իրերի իրական դնությունը և արձանագրել, որ բանակցությունները կարող են վերաբերվել միայն իշխանության խաղաղ և անցնցում փոխանցմանը։ Եվ ըստ էության այսօրվա մեր խոսակցությունը նույնպես այդպիսի մի հրապարակային բանակցություն է։ Եվ ես ուրախ եմ, որ այս բանակցությունների արդյունքում դուք կարող եք, հնարավորություն ունեք ժողովրդին հաղթանակ պարգևել այն պայմաններում, երբ դուք չունեք հնարավորություն ժողովրդի հաղթանակը իր ձեռքից առնել։ Այնպես որ ես հույս ունեմ, որ քվեարկության արդյունքները միտված կլինեն ապագային և ոչ թե անցյալին։ Հիմա այլևս
պետք չէ մտածել ոչ Սերժ Սարգսյանի մասին, հիմա այլևս պետք չէ մտածել հանրապետական կուսակցության և խմբակցության մասին, որովհետև այսօր բոլոր այն մարդկանց թիկունքին, ովքեր կանեն իրենց քայլը, կանգնած է Հայաստանի ժողովուրդը, կանգնած է հայ ժողովուրդը և հայ ժողովուրդը ի վիճակի է պաշտպանել բոլորին առանց բացառության։ Եվ ես ձեզ կոչ եմ անում, բաց չթողնել պատմական այս հնարավորությունը, սեփական անունը ոսկե տառերով գրել Հայաստանի խորհրդարանի պատմության մեջ։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ արդեն իսկ ապրում ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն